Լիլիթը գիտությամբ զբաղվում է ուսանողական նստարանից, 14 տարի է ուսումնասիրում է Հայաստանի շրջակա միջավայրն ու երկրաքիմիան, բարձրաձայնում էկոլոգիական խնդիրների մասին։ Մի քանի գրքերի հեղինակ ու համահեղինակ է, 40 գիտական հոդված է տպագրել։ Այսօր Գիտությունների ազգային ակադեմիայում է ստանալու իր առաջին մրցանակը գիտական աշխատանքների համար։ Ցանկացած մրցանակ ինչ-որ ստիմուլ տալիս է, երևի սա էլ կլինի, բայց գիտնականի համար ամենամեծ ստիմուլը, երբ որ քո հետազոտությունները բացի քեզանից ու քո կոլեկտիվից պետք է լինում նաև քո հանրապետությանը։ Երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը Հայաստանի նախագահի հովանավորությամբ արդեն 1 տարի է ֆինանսավորում է երիտասարդ գիտնականների տարբեր նախաձեռնություններ։ Եղել են երիտասարդ գիտնականների գիտական գործողումների համար ֆինանսական աջակցության տրամադրում, դրամաշնորների մրցույթ է եղել։ Գիտական աշխատանքները գնահատող մրցույթ առաջին անգամ է կազմակերպվել, 11 անվանակարգի համար 114 հայտ է քննության առնվել, մրցանակակիրները 29 են, ամեն անվանակարգում 3 մրցանակ է շնորվել, որոշ դեպքերում 2-ը նվազագույն շեմը չբավարարելու պատճառով։ Ծրագրի ղեկավար Մարմինը նկատում է, երիտասարդ գիտնականներն ակտիվ են հատկապես բնագիտական ոլորտներում, ամենավորակյալ հայտերը ֆիզիկայի ու քիմիայի ոլորտում են, զիջում են հասարակական գիտությունները։ Իհարկե երիտասարդ գիտնական արտահայտության մեջ խոստովանենք, որ ավելի շատ է երիտասարդ բառի իմաստը այս պահին, քան գիտնական բառի իմաստը, բայց ես վստահ եմ, որ տարիների ընթացքում առաջին բաղադրիչը գնալով բնականորեն կպակասի, իսկ երկրորդ բաղադրիչը գնալով ոչ բնականորեն ձեր աշխատանքի, ձեր ջանքերի, ձեր աշխատասիրության, ձեր տաղանդի շնորհիվ կավելանա։ Երիտասարդ գիտնականներից բացի պարգևատրվեցին նաև գիտության ոլորտը ակտիվ լուսաբանող լրագրողներ։ Բոլոր մրցանակակիրներից ամենատարեցը Ռուբեն Տեր-Անտոնյանն է, 67-ամյա ֆիզիկոս կենսաբանը 10 տարի է Գոլոս Արմենիում գիտական թեմաներով հոդվածներ է գրում։ Դրամական պարգևի համար ուրախ է, արդեն գիտի ինչպես է ծախսելու։ Ունեմ 4 թորնիկ ու կապված մրցանակի հետ այդ դրամային պարգևը բավական մեծ է, որ ես այդ 4-ին էլ ամեն մեկին մի նվեր պարգև եմ։ Առաջին, երկրորդ և երրորդ մրցանակակիրները համապատասխանաբար 400, 300 և 200 հազարական դրամ պարգևավճար ստացան երիտասարդական հիմնադրամի կողմից։ Կրթության նախարարը երիտասարդ գիտնականների համար ևս մեկ լավ լուր ուներ։ Նրանց աջակցության ծրագրի եկող տարվա բյուջեն կրկնապատկվել է։ Ցոլնե Միքայելյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։